ինչպես պետք է լինի Հայաստանի առողջապահական համակարգը երկարաժամկետ կտրվածքով, հա, ինչու է պետք ներդրում կատարել առողջ ապրելակերպը խթանելու ծրագրերով եւ ինչպես սա անել ընդհանրապես։ Sure. So, ամենակարևորը, որ պետք է հիմա մտածենք, որ հիմակվա Հայաստանը պետք չէ հիմա միան մտածենք։ Պետք է մտածենք Հայաստանը ինչ պիտի լա 10 տարի են, 20 տարի են, 30 տարի են, երբ որ աշակերտները ավարտեն եւ աշխատելու սկսին։ One quick thing I'm going to say in English, there's a direct correlation between Fortune 500 CEOs, entrepreneurs, and their success, and it's due to fitness and an active and healthy lifestyle. So շատ կարևոր է որ հիմա կնի աշակերտները որ սորվեցնենք աս կարևորությունները, որ մարզանք անեն, որ արտուները արտնան եւ ինչպես որ ագրաներդ կվրցինես եւ ցերքերդ կլվաս, քալելու երթաս կամ վազելու երթաս, աս բզիկ բաները որ ամեն օր անես, ինչպես որ Սամը բացադրեց, միտքի եւ հոգեկան առողջապահությունը ավելի երկար կմնա։ Եվ երբ որ աշակերտները մեծնան եւ կորցի մտնան, Հայաստանի մտայնությունը եւ տնտեսությունը պիտի տեսնանք ավելի պիտի զորանա. You know, we want these kids to grow up to be the future CEOs, entrepreneurs of Armenia. And ամենակարևոր ցևը որ անիկա պիտի ենենք, որ հիմակվնե մարզական լան, հիմակվնե առողջապահ լան միտքով եւ մարմինով։ Երկրորդ ամենակարևոր բանը, որ ասիկա պետք է մտածենք, որ Հայաստանի healthcare system եւ հիմակվա Հայաստանի դպրոցներում մեջ, եթե սորվեցնենք, որ առողջապահ լան աշակերտները, աս աշակերտները պիտի մեծնան ասված չնե, բայց հիվանդություններեն հերու։ Եվ երբ որ հիվանդությունները հերու մնաս, ավելի գրնաս ավելի երկար աշխատի, կյանքդ կերկարանա, ավելի առողջ կերկարանաս։ I did some research, and one interesting statistic I found that in Armenia's infrastructure is that long-term healthcare costs and out-of-pocket expenditures are the largest source of health financing in Armenia at around 60%. Ասկե կնշանակե, որ ամեն մարդ իր քլբանեն գուտագոր իր հիվանդության համար, եւ ասիկա Հայաստանի համար ասի շատ կարևոր բան է, որտեղ պետք է մտածենք, որ 10 տարի են Հայաստանը ինչի տրամ պիտի ծախսի։ Եվ ինքը հիմակվել է դպրոցներուն տրամ ծախսեն է, ուրեմն ասպզիկները մեծտանն է եւ աշխատանքի մտնանն է եւ ավելի առողջ լանն է, Հայաստանը գրնա ուղագեր տրամը իրեն էկոնոմիան եւ որ Հայաստանը զորանա եւ իրենց աշակերտները զորավոր միտքով եւ մարմինով լանն է, ասել է թե որ Հայաստանը զորավոր կլա։ Ինչպես ասիկա գրնանք անել, սկիզբը գրնանք small capital expenditures որ կսենք, որ large investments. So ամենաբզիկ թյուրին սևը ինձի համար, որ ես գրնամ թեզի պատմել, որ ես 16 տարեկանին առաջին անգամին, որ արշավի կացի Հայաստանի մեջ էր եւ Դիլիջանի քաղաքի մեջ եւ ես 16 տարեկանին սիրահարվեր եմ արշավի երթալու։ Հիմա կրնանք մեր դպրոցներում մեջ տեսնալ, որ maybe ամիսը անգամը there's a program called Hike Armenia, որ it's a free mobile app եւ կրնանք դպրոցներում մեջ ասիկա ամիսը անգամը աշակերտները խոհով արշավի դանիլ եւ կրնան միասին քաչալերել իրալ եւ կրնան ավելի առողջապահ լալ եւ ինձի պես գիտեմ որ 16 տարեկան աղջիկ որ Հայաստան չեկացած արշավի չեկացած եւ ես սիրահարվեցա ասոր հետ կրնամ ասել without a doubt առանց any շատ զորավոր ուրախությամբ որ իրենք աշակերտներն պիտի սիրեն ասիկա եւ պիտի ուզեն որ ասփաներ անել եւ ասիկա ծախսը մասնավոր չէ so կնան որ աստվածները ամիսը անգամ կամ եթե աշակերտները ուզեն ավելի արշավի երթալ կամ տասարանները արդու սկսել են առաջ 15 վայրկյան քայլելու երթալ կամ քաչալեր են որ օթերը աղորը լանե տասերում ինչև աշակերտները դուրս ելան քայլելու կամ բազելու եթե գրնանք առաջալգեր անշուշտ թիմային սպորտեր անիկա ամենա աղորփանն է la soccer, football, hockey, track and field գիտես թիմային սպորտը շատ լավ է բայց սկիզբը եթե պիտնայինք որ ամենակիչ ծախսով ինչ ամենազորավոր մտայնությունը պիտի բերեմ աշակերտներուն ես կկարծեմ որ արշավը եւ ամեն օրվա քալելը վազերը հեծի քշելը ամենաթյուրին ծևերն են So ես կկարծեմ որ շատ կարևոր է որ ասկիզբեն ասփաները մտածենք որպեսզի Հայաստանը 10-15 տարի են economy զորացնենք եւ healthcare infrastructure զորացնենք
կներեք անգլերենս եւ հայերենս քիչ քարնեցի։ No, thank you very much, Natalie. And Samuel, please also share, if you don't mind, with your perspective about why should we invest in the programs that foster healthy lifestyle and then how we should do this. Ինչպես մենք կարող ենք ներդնել մեր առողջության մեջ, ինչպես պետք է սա խթանենք եւ ինչպես կարող ենք ընդհանրապես մեր հայ երեխաներին ավելի լավ բացատրել, որ սա ներդրում է իրենց վաղվա ապագայի մեջ. Well, first, Natalie makes a great point about looking at it holistically and nationally, how it would improve Armenia. And I want to go from the other end and say, you know, large-scale education for physical and physically healthy and active lifestyle, because of the way in which physical activity impacts us in so many different ways, our body, our thoughts, our energy, our lives, everything. You can hear the thunder, Che? It's like right above me right now. Yeah. Okay. Energian kiank ameninch. There's even more to think about it when you zoom into each of these. So you think about something like stress. Natalie was mentioning that the Fortune 500, a lot of the Fortune 500 CEOs and a lot of the people at that sort of those top levels, they live active and healthy lifestyles. Ես շատ ուրախ եմ, որ Նատալին խոսեց այս ամենի մասին, որպես ամբողջական պատկեր, ներկայացնելով, թե ինչպես կարող է առողջ ապրելակերպի զարգացումը, ֆիզիկական ակտիվության զարգացումը նպաստել հենց պետության զարգացմանը, Հայաստանի զարգացմանը։ Ես կուզեմ մեկ ուրիշ տեսանկյունից խոսել այս մասին, ինչպես խոսեցինք, ֆիզիկական ակտիվությունը, առողջ ապրելակերպը եւ կենսակերպը շատ մեծ ազդեցություն են ունենում մեր կյանքի տարբեր ասպեկտների վրա, թե մարմնի, թե մտքերի եւ թե կյանքում եղած մնացած ամեն ինչի հետ կապված։ Եվ Նատալին խոսեց նաեւ, թե ինչ ապրելակերպ են վարում աշխարհի ամենահարուստ մարդիկ, ամենահարուստ 500 մարդիկ, եկեք ասենք, նրանք բոլորն էլ վարում են ակտիվ եւ առողջ ապրելակերպ։ You can't, so that's a very naturally, maybe not stressful, but you are under a lot of pressure in those positions. And it makes me think of something my students always ask me. They say, Mr. Armեն, why are you never angry? Why are you never stressed out? All the other teachers, they yell, they scream, they seem to get very irritable. Why are you never angry? Եվ խոսելով այս հարուստ մարդկանց մասին, իհարկե նրանց կյանքում մեծ տեղ է զբաղեցնում սթրեսը, որովհետև այն ամենը, ինչ նրանք անում են, գալիս է հենց շատ մեծ քանակի սթրեսի հետ։ Եվ իմ աշակերտներն էլ ինձ նույն հարցն են տալիս, ընկեր Արմեն, ինչու դուք երբեք չեք բարկանում, մյուս ուսուցիչները միշտ նյարդային են, բղավում են մեր վրա, բայց դուք ոչ։ And of course, stress appears in different ways. But I told them the truth. I said, you know, I'm angry and sad often the same way that you're angry and sad. The difference is when I'm angry at the gym, and when I'm sad, I write. So I release it through these ways. Եվ իհարկե մենք բոլորս էլ գիտենք, որ սթրեսը տարբեր ձևերով է հայտնվում մեր կյանքում, բայց ինչ պատասխան եմ ես տալիս իմ աշակերտներին, ես ասում եմ, որ այո, ես նույնպես բարկանում եմ եւ նույնպես տխրում եմ ինչպես եւ դուք, սակայն ես երբ բարկանում եմ, ես գնում եմ մարզվելու, իսկ երբ տխրում եմ, ես գրում եմ, որպեսզի այդ բացասական էներգիան դուրս հանեմ իմ միջից. And it all boils down to the fact that a stressed person is not a healthy person. In so many different ways, stress impacts the body, your digestive system, your reproductive system.
so many parts of your body become inflamed and they get worsened if they're not dealt with. And we know that physical activity and knowledge of physical activity and being healthy will decrease that stress. Եվ իհարկե կարող եմ պնդել, որ սթրեսային կամ նյարդային մարդը անշուշտ անառողջ, ոչ առողջ մարդ է։ Սթրեսը շատ տարբեր ձևերով է ազդում հենց մեր մարմնի վրա, մեր օրգանիզմի վրա, թե մարսողության համակարգի եւ թե մնացած կարևոր համակարգերի եւ ֆունկցիաների վրա, եւ ֆիզիկական ակտիվության միջոցով մենք կարող ենք հաղթահարել այդ մարտահրավերները, ավելի առողջ դարձնել մեզ ֆիզիկապես եւ հոգեպես։ So just for a moment, I ask to forget about the anatomical and we'll say just the anatomical and the physiological effects, the benefits of physical education. For one moment, just forget about that part. Մի պահ ուղղակի մոռանանք բուն անատոմիական եւ ֆիզիոլոգիական օգուտների մասին, որ ֆիզիկական ակտիվությունը բերում է մեզ։ Consider just the psychological effects. Consider for one person the psychological effects. When let's say it's a mother. Think about how much better of a person, of a mother, of a human she is when she's not continuously stressed. Life obviously has natural stressors, but a way to be less stressed. Think about what that does for her. Վերցնենք այս պահին դիտարկենք հոգեբանական ազդեցությունը, ինչ ազդեցություն կարող է ունենալ ֆիզիկական ակտիվությունը մեր հոգեբանության վրա։ Վերցնենք մի անհատի կնոջ կերպար, ով նաև երեխաների մայր է, ինչքան ավելի լավ մարդ ու ինչքան ավելի լավ մայր նա կարող է լինել եւ երբ անընդհատ սթրեսի մեջ չէ, անընդհատ նյարդայնացած կամ անհանգստացած չէ։ Իհարկե կան նաև բնական սթրես ծնող հանգամանքներ, սակայն մնացած արհեստական սթրեսածին հանգամանքները հաղթահարելով ինչքան ավելի լավը կդառնա թե իր կյանքը եւ թե իր ընտանիքի կյանքը։ When we're physically active and we know about health and active lifestyles, everyone from a restaurant owner to a police officer to someone who owns a media company, we will interact with each other in a better and healthier way. Stress ruined everything. Ֆիզիկական ակտիվությունը եւ ֆիզիկական ակտիվության մասին գիտելիքը եւ իրազեկվածությունը շատ կարող են օգնել ցանկացած անձի, լինի նա ռեստորանի սեփականատեր, մեդիա ընկերության սեփականատեր, թե ուղղակի սովորական ոստիկան կամ այլ զբաղմունք ունեցող քաղաքացի եւ մարդ, ֆիզիկական ակտիվությունը եւ առողջ ապրելակերպը կարող է մեր կյանքից դուրս հանել որոշակիորեն սթրեսը եւ ավելի բարելավել նաեւ մարդկանց միջև փոխհարաբերությունները։ It's basically you can look at one person and examine the effects, the psychological effects they have just for being more healthy, being more active, which requires education, of course, and look at all those things and then examine it, extrapolate it, magnify it to a city, magnify it to a province, magnify it to an entire country, and you'll see things like everything from domestic abuse to drug abuse to all of these things will naturally dip as the level of stress dips, as the knowledge of physical education increases. Մի անձի օրինակով կարելի է ուսումնասիրել, թե ինչ ազդեցություն է ունենում սթրեսը եւ ինչպես կարող է առողջ ապրելակերպը դուրս բերել սթրեսը եւ ավելի լավը դարձնել այդ անձի կյանքը։ Եվ եթե մենք բազմապատկենք այս անձի օրինակը մի քաղաքի մասշտաբով, մարզի մասշտաբով կամ երկրի մասշտաբով, մենք կտեսնենք, թե ինչպես են հասարակությունում առկա շատ բացասական երևույթներ, ինչպես օրինակ ընտանեկան բռնությունը եւս նվազում։ Եվ իհարկե պետք է եւս մեկ անգամ նշենք, որ ֆիզիկական ակտիվությունը դա նաեւ ֆիզիկական ակտիվության եւ առողջ ապրելակերպի մասին կրթությունը եւ իրազեկվածությունն է։ And just again, one more time, what Natalie's point,
her economic point is extremely important. But the point that I'm making is more the things, the benefits that you won't see in international news. You might not see it directly in GDPs immediately, but you'll see it in between the news. You'll see it in the small stories of a child suddenly, doing a particular drug, or a case of domestic abuse. If you can lower the stress by any means necessary, you begin to improve, I believe, the fabric of a country, the things that are behind the country but hold the country up. Նատալին շատ կարևոր տնտեսական տեսանկյունից հարցին անդրադարձավ, սակայն ես խոսում եմ այն օգուտների մասին, որոնք մենք չենք տեսնի միջազգային մեդիա հարթակներում, միջազգային նորություններում եւ գլխագրերում, մենք այս ազդեցությունը չենք տեսնի նաեւ հնայի մակարդակում, բայց կտեսնենք փոքր պատմությունների միջոցով, թե ինչպես կարող է մի երեխայի կյանքը ավելի լավը դառնալ եւ մի ընտանիքի կյանքը ավելի լավը դառնալ. Եվ սա կարող է ամբողջությամբ փոխել նաև այն մշակույթը եւ այն կառույցը, որի վրա հիմնված է մեր պետությունը եւ մեր հասարակությունը.